Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, հուսով եմ լավ եք։ Ես ուրախ եմ ողջունելու աստրոմագիա և թալիսմաներ հրաշալի մոգական ալիքի մշտական հետևորդներին, մշտական ընկնդիրներին, որոնք անհամբերությամբ ամեն անգամ սպասում են մեր նոր հետաքրքիր և էքսկլյուզիվ վիդեոների և նաև հյուրերին ալիքի, որոնք առաջին անգամ են դիտում այս վիդեոները, և խորհուրդ եմ տալիս նրանց անպայման բաժանորդագրվել ալիքիս, որովհետև այստեղ դուք կգտնեք 180-ից ավելի վիդեոներ, որոնք նվիրված են կյանքի տարբեր ոլորտներում դրական փոփոխություններ առաջացնելու մոգական զանազան մեթոդներին։ Եվ գիտեք, սիրելի բարեկամներ, որ ծաղկա զարդ է, այսօր շնորհավորում եմ ձեզ այդ կապակցությամբ, և ծաղկազարդը գիտեք, սիրելի բարեկամներ, որ մեծ պահքի այսպես բեկումնային կետն է, որից հետո իհարկե մեկնարկում է ավակ շաբաթը, որը քրիստոնեական այս միստերիայի մեջ ամենակարևոր, ամենաառանցքային այսպես նշանակությունը ունի և տրանսֆորմացիոն նշանակություն ունի շատ, հնարավոր է փոխել կյանքի ընթացքը, եթե այս ընթացքում, այս ավակ շաբաթվա այդ օրերին դուք ողջակի արարողություններ կատարեք, և հատկապես ամենակարևոր օրը ավակ շաբաթվա, իհարկե դու գիտեք, որ դա ավակ 5 շաբթին է, սիրելի բարեկամների, այս տարի հոսքը գնում է 2022 թվականին, ավակ 5 շաբթին, ապրիլի 14-ին, ամեն տարի իհարկե օրը փոխվում է, նույնը չի մնում, այնպես որ եթե դուք այլ տարիների ընթացքում եք դիտում այս վիդեոն, պետք է նախ և առաջ տեսնեք, երբ է ավակ 5 շաբթին, օրը շաժական է, տոմար շաժական է, այդ իմաստով է ավակ 5 շաբթի օրը, իհարկե մենք կհանդիպենք ուղիղ եթերում և կկատարենք շատ հետաքրքիր մի արարողություն, որի մասին լրացուցիչ ալիքի վրա տեղեկություններ կլինեն անպայման։ Դե ես ցավոք հաճախակի չեմ կարողանում այս ալիքում վիդեոներ տեղադրել, որովհետև գիտեք, ուղիղ եթերներ են լինում Facebook-ում, ուղիղ եթերները բոլորը նաև տեղադրվում են այս ալիքում, նաև կամ եք այլ ալիք, աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ, որը դուք ևս կարող եք բաժանորդագրվել և տեղեկանալ բոլոր այն կանխատեսումներին, որոնք վերաբերվում են կենդանակերպի 12 նշաններին, մորակային շարժերին, նրանց ազդեցությանը մարդկության վրա։ Նաև ասեմ, սիրելի բարեկամներ, որ ալիքի վրա, այս մեր զարմանահրաշ, մոգական, կախարդական ալիքի վրա, աստրոմագիա և թալիսմաններ ալիքի վրա, դուք կարող եք ամեն օր գտնել հետաքրքրագույն աֆիրմացիաներ, և այդ աֆիրմացիաները ամեն օր ես տեղադրում եմ ալիքում, անպայման պետք է լայքեք, անպայման գրեք այո, թող այդպես էլ լինի, որպեսի ձեր կյանքում արագանան այդ դրական փոփոխությունները, որոնք դուք ցանկանում եք ունենալ կյանքում։ Ցանկալի է, որ դուք անպայման դա լայքեք, իսկ այժմ, սիրելի բարեկամներ, անցնենք մեր բուն այսպես արարողակարգին։ Գիտեք, որ ամսի 16-ին Հարությանը նախորդող օրը, ինչպես միշտ, դա լիալուսինն է, հա։ Եվ մինչ լիալուսինը մենք կարող ենք կատարել շատ հետաքրքիր մի արարողություն նյութական բարգավաճումը ամրապնդելու համար և ձեր ֆինանսական հաջողությունները ավելացնելու համար, որովհետև դեռևս լուսինը աճում է, և մինչև լիալուսինը մնում է, սիրելի բարեկամներ, 6 օր, այս արարողությունը դուք կարող եք անել մեկ շաբաթ լիալուսնից առաջ, այսինքն լիալուսնից առաջ 8, 7 և 6 օրերի ընթացքում,
Բայց շատ ուրախadir եղեք, որովհետև այսօր այսպես վերջին քրիտիկական օրն է, եթե դուք բաց թողեցիք, դուք այլևս չեք կարող կատարել, որովհետև հիմնականում մեկ շաբաթվանից 6 օրվա ընթացքում է կատարվում այս հետաքրքիր արարողությունը արաբական մոգությանն է վերաբերում, շատ հզոր ուրեմն համախոսություն է, որը ուղղված է կրակին, կրակի ուժին։ Եվ եթե դուք սա անում եք, ուզենակ անեք, այսինքն բաց թողնեք այսօրը, ուզենակ անեք, ուրեմն պետք է իմանաք իսկ երբելի ալուսինը եւ դրանից առաջ մի շաբաթ 8, 7, 6 օր առաջ պետք է սկսեք այս արարողությունը։ Ինչ է անհրաժեշտ արարողության համար։ Մեկ հատ մում, ցանկացած մում կարող եք վերցնել, սիրելի բարեկամներ, կարող եք կանաչ մում վերցնել կամ եկեղեցական մում վերցնել, դա էական չէ, ինչ մում եք վերցնում։ Լուցկիով անպայման մումը վառում եք, սիրելիներս։ Եվ սկսում եք կարդալ, դա արաբերեն է, թե համախոսությունը հայերեն, դա չզանգալի չէ թարգմանվի։ Ուրեմն առաջին մեկնաբանության մեջ կամ վիդեոյի նկարագրության մեջ կլինի այդ համախոսությունը։ Երբեմն դուք ինձ հարցնում եք, իսկ որտեղ է համախոսությունը, սիրելի բարեկամներ, կամ առաջին մեկնաբանության մեջ, երբեմն պարզապես YouTube-ը մարկելում է, չի թողնում, որ լինի, այսինքն այդ մեկնաբանությունը կորում է, կամ առաջին մեկնաբանության մեջ, կամ եթե ինչ-որ ինչ-ինչ հանգամանքներով YouTube-ը արգելում է, այդ ուրեմն մեկնաբանությունը գրել, վիդեոյի նկարագրության մեջ անպայման դուք կգտնեք այդ համախոսությունը։ Սիրելի բարեկամներ, անընդհատ ինձ մի հարցրեք, իսկ որտեղ է համախոսությունը, բոլոր համախոսությունները տեղադրվում են։ Ուրեմն միացրեցիք մոմը, սիրելիներս, եւ կարդում եք այն համախոսությունը, որը ներկայացված կլինի կամ վիդեոյի նկարագրության մեջ, կամ առաջին կցված մեկնաբանության մեջ 12 անգամ։ Ահա առաջին օրը այսօր դուք արեցիք սա, 12 անգամ կարդում եք, եւ այնուհետեւ մոմը հանգցնում եք, մոմը հանգցնում եք ձեռքով, չի կարելի փչել մոմը։ Հաջորդ օրերի ընթացքում, մինչեւ լիալուսնի օրը, այսինքն մինչեւ ամսի 16-ը, դուք նույնպես ամեն օր մեկական անգամ միացնում եք մոմը եւ մեկական անգամ կարդում եք այդ համախոսությունը։ Իսկ լիալուսնի օրը, այսինքն ամսի 16-ին, կրկին միացնում եք մոմը եւ կարդում եք այդ համախոսությունը 12 անգամ։ Շատ պարզ արարողակարգ է, մաչելի, բոլորը կարող են դա անել։ Սա ամեն մեկը կարող է անել միայն ինքն իրեն համար, իսկ դուք չեք կարող սա անել ինչ-որ ձեր երեխայի, ամուսնու, չգիտեմ, ծնողի եւ այլն չեք կարող անել։ Այսպես է կարգը։ Եվ այնուհետև, երբ գայս է լալուսնի օրը, ահա եկավ լալուսնի օրը, դուք 12 անգամ կարդացիք, և թողնում եք, որ մոմը հանգչի մինչև վերջ, այրվի մինչև վերջ, այսինքն ալևս չեք անջատում, թողնում եք մոմը այրվի մինչև վերջ, և դրանից հետո, սիրելի բարեկամներ, դուք այդ մոմի մնացորդները, եթե դուք աշխատում եք ինչ-որ հիմնարկությունում, եթե դու ձեր եկամուտ ինչ-որ կապված է վաճառքի հետ կամ հաճախորդների քանակի հետ, դուք այնտեղ տանում եք այդ մոմի մնացորդները, պահում եք ձեր աշխատասեղանին, ինչ-որ մի տեղ, որտեղ որ դուք աշխատում եք։ Եթե դուք տանն եք աշխատում, եթե դուք նոր ցանկանում եք ինչ-որ գործ բացել, որպեսզի այդ գործը հաջողությամբ պսակվի, հա, ահա այդ դեպքում դուք այդ մոմի մնացորդները, մոմի մնացորդները պահում եք ձեր իրերի մեջ, սիրելի բարեկամներ, պահում եք ձեր իրերի մեջ մեկ ամիս, մինչև մայիսի 16-ը, կոնկրետ մայիսի 16-ին է լինելու հերթական լիալուսինը, եւ այնուհետեւ
Da, numec țarii tac, vorbe țarii tac, pătra tu țarii tac, țangale, ev, le-ți num vran cartreren, șacar, mer, evalen. Ai sara rogutune, stile libare, cam ne caile, catarel, tarin, ircoanca. Բայց բավականին հզոր ազդեցությունն է, այնպես որ անպայման փորձեք և կհամոզվեք նրա արդյունավետության մեջ։ Այսքան է, սիրելի բարեկամներ, անպայման փորձեք այս հմահախոսությունը և կհամոզվեք, որ իսկապես հրաշքներ լինում են այս աշխարհում։ Կհանդիպենք։